բացատրություն վերցնելը կոնկրետ դեպքում քննիչի իրավունքն է եւ քննիչը որպես դատավարական սուբյեկտ ինքն է ուղղություն տալիս քննությանը եւ ես կոնկրետ դեպքում գտել եմ որ հրապարակված տեսանյութը այնքան լիարժեք է պարտացոլում դեպի ունեցած իրադարձությունը որ ավելի ոչ լրագրող ողոր հարցազրույց է վերջնում ոչ տվյալազավորությունը կոնկրետ դեպքում առաքել ուսուցիչները իրենց բացատրություններով ավելի հայտնել չէին կարող ակնհայտ հաստական հնարը տեսանյութը դեպի ունեցածը իմ առաջ է եղել իմ ուսումնից ուսումնասիրության քննության առարկա եղել այդ տեսանյութը դա նման է մի իրավիճակի երբ որ ունեք տեսանյութ որտեղ հստակ երևում է թե ինչ գործողություններ են կատարվում Եվ երևում է, որ որևէ բացակայություն չի տեղի ունեցել, եւ նման պայմաններում նորից վերել մարդկանց հրավիրել բացատրություն կարող ասել, այդտեղ ինչ ա տեղի ունեցել, դրա իմաստը չկա։ Բացատրություն վերցնել ինքնանպատակ չի, նպատակ է հետապնդում պարզել քննության համար նշանակություն, իրական նշանակություն ունեցող որևէ հանգամանք։ Կոնկրետ պարագայում քննության համար իրական նշանակություն ունեցող բոլոր հանգամանքները առկա տեսակությունը պարզ երևում է։ Հետևաբար անցանցյալ գործողություն կատարել տեսակությունից զատ դերեր հրավիրել մարդկանց եւ ասել հայտնի թե դուք ինչ եք ասել եւ ինչ ա տեղի ունեցել ուղղակի կարծում եմ բոլորի համար էլ ակնհայտ է որ դա ավելորդ եւ որևէ արդյունք չտվող քննչական գործողություն պետք է լինի եւ բնականաբար իր գնահատականը հրապարակավ ներկայացնելով նա անոր շրջանակի է ուղում այդ խոսքը որևէ արձել չպարձելու թե ում է լողված, ակնհայտ է, որ որը մեկի ուղղված չի, մարդ իրա պարսամանքն է արտահայտում տեղի ունեցած երևույթի վերաբերյալ։ Սահմանադրության յուրաքանչյուր ոք ունի խոսքի ազատության իրավունք, իր վերաբերում կոնկրետ հանգամանքների տեղի ունեցող իրադարձության վերաբերյալ, այդտեղ պարզելու որևէ հանգամանք այդտեղ չկա։ Նաև ընդ էլ ես հիշում եմ բողոքաբերը մի քանի այլ հանգամանքներ նշել մասնավորապես չի նշանակվել փորձագրություն պարզելու համար ազգային ժողովի պատվավոր առաքել Մովսեսյանի ներսունակ լինել չլինելու հանգամանքը տվյալ պահին։ Ներսունակությունը կլիայնավական կատեգորիա է, որը վերաբերում է հանցագործության կապարման պահին անձի հոգեկան վիճակի, առողջական վիճակի։ Ես դիտել եմ, որ հանցագործություն տեղի չի ունեցել, հետևաբար նման պայմաններում իմ մոտ որևէ հասկաց չի առաջացել եւ առաքել Մովսեսյանի խոսքը իմ մոտ որևէ հիմք չի տվել ընդհանրելու որ նա այդ պատահականությունները նանելուց հետվել է ավերսնակության միջակայքում որի վերաբերյալ բողոքատերը որպես հաստատ եւ հիմք նշել է թե իբր դա եւս քննության չփարզված հանգամանք է նաեւ մեկ այլ բան է նշել որ չի փարզվել նաեւ թե տվյալ ազնվորությունը ի վիճակի ֆիզիկապես այդ գործողությունը կատարելու թե ոչ դա պաշտական փորձագրություն չի նշանակվել ակնհայտ է որ դա նույնպես աբսուրդ է եւ դատապաշտական փորձագրություն նշանակել պարզելով որ մարդու սեռական առավելություն ունենալու կարողությունը չկարողությունը կարծում եմ որ բողոքաբերի կողմից պարուսակցի կողմից անհիմն փաստարկ է միջնորդությունը եւ կոնկրետ դեպքում քննարկման առարկա չի կարող